Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ, երկու օր առաջ, 2022 թվականի նոյեմբերի 8-ին, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի արած հայտարարությունները ևս մեկ անգամ ապացուցում են, որ Ադրբեջանի իշխանությունների աշխարհքաղաքական հավակնությունները շարունակում են սպառնալիք լինել Հարավային Կովկասի և ավելի լայն տարածաշրջանի անվտանգության և կայունության համար։ Միջազգային հանրությանն ուղված անհասց է և Հայաստանի Հանրապետությանն ուղված հասցեական հոխորտանքներով լեցուն այդ ելույթը, որտեղ Ադրբեջանի նախագահը փորձ է անում պայմանավորվածությունները և պարտավորությունները չկատարելու մեջ մեղադրել Հայաստանին և մեր կառավարությանը, փաստում է տրամագծորեն հակառակը։ Ընդ որում, Ալիևի հայտարարությունները հնչում են Վաշինգտոնում ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի միջնորդությամբ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպման և հավանական խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումների հենց հաջորդ օրը, երբ կողմերի պատվիրակությունները դեռ չէին էլ հասցրել վերադառնալ իրենց մայրաքաղաքներ։ Տխրահարճակ այդ ելույթով Ադրբեջանի ղեկավարությունը կոպտորեն խախտել է ընդամենը օրեր առաջ, սույն թվականի հոկտեմբերի 31-ին Սոչիում ընդունված Եռակողմ հայտարարությամբ արձանագրված գրավոր պայմանավորվածությունը ուժի կիրառումից և ուժի կիրառման սպառնալիքից ձեռնպահ մնալու մասին։ Իհեճուկը Սոչիի հոկտեմբերի 31-ի և սույն թվի հոկտեմբերի 6-ի Պրահայի հայտարարության Ադրբեջանի ղեկավարը բարձրաձայնում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ունեցած նկարտումների մասին, հայաստանյան մի շարք բնակավայրերի անվանումների ու այլանունների սպառնալից օգտագործմամբ խաղաղ բնակչությանը ահաբեկելու ակնհայտ մղումով։ Ադրբեջանի կողմից Եռակողմ և այլ ձևաչափերով ընդունված հայտարարությունների և պայմանավորվածությունների խախտումները քրոնիկ բնույթ ունեն, ինչը արտահայտվում է հետևյալում։ 2020 թվականի դեկտեմբերին Ադրբեջանը ապօրինի կերպով օկուպացրել է Լեռնային Ղարաբաղի խծաբերդ և հին թաղեր բնակավայրերը և հարակից տարածքները, իհեճուկս 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության համաձայն որի Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում իրականացվում է կրակի ամբողջական դադարեցում, դադարեցվում են բոլոր ռազմական գործողությունները և կողմերը մնում են իրենց զբաղեցրած դիրքերում։ Ադրբեջանը նմանատիպ օկուպացիա իրականացրել է նաև 2022 թվականի մարտին, ներխուժելով Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի պատասխանատվության գոտի և խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ սահմանված շփման գիծը և հիմա Ադրբեջանի նախագահը հպարտությամբ դա անվանում է օպերացիա փառուղ։ Ադրբեջանը գրեթե ամենօրյա ռեժիմով խախտում է հրադադարը, նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ հաստատված շփման գծում, զուգահեռաբար հայտարարելով, թե Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի։ Այս պնդումը ինքնին 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության կոպտագույն խախտում է։ Նաև Ադրբեջանի կողմից ստորագրված այդ հայտնի փաստաթղթում 4 անգամ հիշատակվում է Լեռնային Ղարաբաղ անունը։ Ադրբեջանը մինչև օրս քայլեր չի ձեռնարկել նաև Լեռնային Ղարաբաղի հայության ներկայացուցիչների հետ միջազգային հանրության համար տեսանելի երկխոսություն սկսելու ուղղությամբ, ինչի վերաբերյալ պարտավորություն է ստանձնել միջազգային մի շարք հարթակներում։ Զուգահեռաբար փորձ է արվում կառուցողական երևալ Ադրբեջանի կողմից և հայտարարվում է, թե Լեռնային Ղարաբաղի հայերը իրենց քաղաքացիներն են և նրանց իրավունքներն ու անվտանգությունը երաշխավորված է։ Թե այս պնդումը որքանով է իրականությանը համապատասխանում, կարելի է գործնականորեն ապացուցել ստուգելով,
թե Ադրբեջանը ինչ պայմաններ է ստեղծել եւ ինչ քայլեր է ձեռնարկել Հադրութի եւ Լեռնային Ղարաբաղի այլ հայաբնակ տարածքների հազարավոր բնակիչների անվտանգ վերադարձի համար, որոնք տեղահանվել են 2020 թվականի 44-օրյա պատերազմի հետևանքով։ Ադրբեջանի կողմից այս ուղղությամբ ոչ մի քայլ չի ձեռնարկվել, ինչը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 7-րդ կետի կոպիտ խախտում է։ Այս նույն կետի խախտումով Ադրբեջանը խոչընդոտում է ՄԱԿ-ի, մասնավորապես փախստականների հարցով Գերագույն հանձնակատարի գրասենյակի ներկայացուցիչների մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Այս եւ նմանատիպ մի շարք գործողություններ ու հայտարարություններ ակնհայտ են դարձնում, որ Ալիևը ոչ միայն սպառնում է, այլև արդեն նախապատրաստում է Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպանություն։ Այս մտադրությունն արտահայտված է նաև Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի տեղակայման ժամկետների մասին Ադրբեջանի նախագահի մեկնաբանություններում, որոնք իրենց հերթին կոպտորեն խախտում են Եռակողմ ֆորմատով ընդունված հայտարարություններից առնվազն 3-ը։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ նշվում է, որ Լեռնային Ղարաբաղում խաղապահները տեղակայվում են 5-ամյա հնգամյա ժամկետով։ Հերթական հնգամյա ժամկետների ինքնաբերաբար երկարացումով։ Կրկնում եմ, ինքնաբերաբար երկարացումով։ Սա ըստ էության նշանակում է, որ խաղապահները Լեռնային Ղարաբաղում տեղակայված են անժամկետ, քանի դեռ հասցեագրված չեն Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հետ կապված բոլոր հարցերը եւ փարատված չեն Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգային բոլոր մտահոգությունները։ 2021 թվականի նոյեմբերի 26-ի եւ 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Եռակողմ հայտարարություններով Ադրբեջանի նախագահ ինքն է ընդունել խաղապահների անկյունաքարային կարևոր ներդրումը նրա տեղակայման գոտում անվտանգության եւ կայունության ապահովման գործում։ Ավելին, ճանաչել է տարածաշրջանում իրավիճակի կայունության գործում խաղապահների հետագա ջանքերի պահանջվածությունը։ Սոչիի 2 հայտարարությունների տակ ստորագրելով եւ այս արձանագրումներն անելուց հետո, առանց Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության եւ իրավունքների ապահովման միջազգային հստակ երաշխիքների խաղապահների դուրսբերման խոսույթ զարգացնելը ոչ միայն նշված Եռակողմ հայտարարությունների խախտում է, այլև Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպանության նախապատրաստություն։ Նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը հակոտնյա գործողությունների եւ հայտարարությունների մեջ է մտնում նաեւ Լաչինի միջանցքի շուրջ արդեն երկար ժամանակ Ադրբեջանի կողմից զարգացվող մանիպուլատիվ խոսույթը եւ փորձը զուգահեռներ գծել Լաչինի միջանցքի եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 9-րդ կետով նախատեսված տարածաշրջանային բոլոր տրանսպորտային եւ տնտեսական կապերի ապաշրջափակման միջև։ Ադրբեջանի նախագահը փորձում է հիմքեր ստեղծել, մտածածին հիմքեր, Հայաստանի կողմից իբր իր պարտավորությունները չկատարելու պատրվակով Լաչինի միջանցքը փակելու, Լեռնային Ղարաբաղի հայությանը շրջափակելու եւ նրան ցեղասպանության ու հայրենազրկման ենթարկելու համար։ Մինչդեռ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության կարգավորումները նման զուգահեռների տեղ չեն թողում եւ սա հիմնավորվում է մի քանի փաստերով։ Լաչինի միջանցքի մասին Եռակողմ հայտարարության 3-րդ եւ 6-րդ կետերում գրված է Լաչինի միջանցք, սա մեջբերում է։ Այսինքն Լաչինի միջանցքը ուղիղ անվանված է որպես այդպիսին։ Նույն հայտարարության 9-րդ կետում չկա ոչ միջանցք արտահայտություն, ոչ Հայաստանի Հանրապետության որևէ տարածքի, ոչ որևէ տեղանվան հիշատակում։ Եռակողմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքը ոչ միայն ճանապարհ է կամ տրանսպորտային ուղի, այլև 5 կիլոմետր լայնությամբ տարածք։ 9-րդ կետում
որևէ նման տարածքի հիշատակում չկա եւ խոսք է գնում միայն հաղորդակցության, տրանսպորտային հաղորդակցության մասին։ Երակոմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքը գտնվում է Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի վերահսկողության ներքո։ 9-րդ կետում ասվում է, որ Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ հսկողություն իրականացնում է Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային ծառայության սահմանապահ ծառայությունը։ Այս հարցը լրացուցիչ պարզաբանված է նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի 2020 թվականի նոյեմբերի 10-ի Լեռնային Ղարաբաղում խաղաղության ապահովման մասին թիվ 695 հրամանագրի 3-րդ կետով, որտեղ ասվում է, մեջբերում եմ. Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային ծառայությանը իրականացնել հսկողություն Հայաստանի Հանրապետության կողմից Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային կապի ապահովման նկատմամբ քաղաքացիների ապրանքների տրանսպորտային միջոցների անխոչնդոտ երկկողմանի շարժման համար։ Այսինքն, մեր սուվերեն տարածքի նկատմամբ հսկողության եւ մեր սուվերեն որևէ գործառույթի օտարման մասին խոսք չկա եւ չի կարող լինել։ Խոսքը պայմանավորվածությունների կատարման նկատմամբ վերահսկողություն իրականացնելու մասին է։ Ընդ որում պայմանավորվածություն ասելով պետք է նկատի ունենալ հայտարարությունը, որովհետեւ որևէ այլ պայմանավորվածություն բնականաբար չի կարող լինել։ Եվ միայն սա կարող է անել Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային ծառայության սահմանապահ ծառայությունը։ Երակոմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքը ստեղծվել է միայն ու միայն Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության միջև անխափան եւ անվտանգ կապ ստեղծելու նպատակով, որպես անվտանգության երաշխիք, որպես կյանքի միակ եւ անայլընտրանք ճանապարհ Լեռնային Ղարաբաղի համար։ 9-րդ կետը նույն հայտարարության տարածաշրջանի տրանսպորտային եւ տնտեսական կապերը ապա շրջափակելու մասին է եւ միայն այդ համատեքստում է հիշատակվում Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևան Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցությունը եւ այս հաղորդակցությունը ըստ այդմ տարածաշրջանի տրանսպորտային եւ տնտեսական կապերի ապա շրջափակման գործընթացի մաս է։ Սա ակնհայտ է դարձնում նաև 2021 թվականի հունվարի 11-ի Երակոմ հայտարարությունը, որը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 9-րդ կետի բացվածքն է, նրա իմաստը բացատրող փաստաթուղթ։ Ըստ այդմ, անհրաժեշտ է արձանագրել, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը խախտելու Հայաստանին ուղված մեղադրանքները կատարելապես անհիմն են։ Այդ կետով Հայաստանը ունի միայն մի պարտավորություն՝ ապահովել տրանսպորտային կապը Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև, ընդ որում նոյեմբերի 9-ի հայտարարության կամ որևէ այլ հայտարարության մեջ հիշատակված չէ որևէ կոնկրետ երթուղի։ Հայաստանի Հանրապետությունը մշտապես պատրաստ է եղել եւ հիմա էլ պատրաստ է նման հաղորդակցություն ապահովել։ Եվ այդ նպատակով է շրջանառության մեջ դրված Հայաստանի կառավարության որոշման նախագիծը Հայաստան-Ադրբեջան սահմանին հսկի ճանցագրային կետեր ստեղծելու մասին, եւ այդ որոշման ընդունման արդյունքում Ադրբեջանը կարող է Հայաստանի ճանապարհներով կապ ստանալ Նախիջևանի Ինքնավար Հանրապետության հետ։ Այդ որոշումը չի ընդունվում միայն մի պատճառով՝ Ադրբեջանը չի ուզում այդ ճանապարհը։ Սա նշանակում է, որ Հայաստանը լիարժեքորեն կատարում է իր պարտավորությունը եւ Ադրբեջանն է, որ չի ցանկանում օգտվել ընձեռված հնարավորությունից։ Ընդ որում, նման մերժողականությունը բացարձակապես անհասկանալի է։ Եթե Ադրբեջանը իսկապես խաղաղություն է ուզում եւ տրամադրված է խաղաղության, ինչպես հայտարարում է, եկեք բացենք ուրեմն այդ հսկի ճանցագրային կետերը, եկեք մարդկանց համար հնարավորություն ստեղծենք։ Պարզ է, նրանք սկզբից
տատանվեն, կմտածեն, բայց ես երբ համոզվեն մտադրությունների անկեղծության մեջ, թե Հայաստանի Հանրապետության, թե Ադրբեջանական Հանրապետության քաղաքացիները միանշանակորեն կսկսեն օգտվել տեղաշարժի այս նոր հնարավորությունից։ Ինչ վերաբերվում է նոր ճանապարհների կառուցմանը, Հայաստանի Հանրապետությունը նման պարտավորություն 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարությամբ կամ որևէ հայտարարությամբ կամ փաստաթղթով պարզապես չունի։ Հայտարարության 9-րդ կետը նման հնարավորություն նախատեսում է կողմերի համաձայնության պարագայում, և Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է տալ իր համաձայնությունը։ Իսկ համաձայնություն չի կայանում միայն մի պատճառով. Ադրբեջանը շարունակում է ծավալել ձեռքբերված պայմանավորվածություններին և ստորագրված հայտարարություններին հակասող ագրեսիվ ռետորաբանություն և գործողություններ։ Հատուկ ընդգծման կարիք ունի այն փաստը, որ Ադրբեջանի նախագահը ինքն է դրժել 2021 թվականի դեկտեմբերի 14-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի ներկայությամբ ձեռքբերված պայմանավորվածությունը, որի մասին նաև հրապարակային հայտարարություն է եղել։ Ըստ այդմ, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները պայմանավորվել էին սկսել երասխ Օրդուբաթ, Մեղրի, Հորադիս, Երկաթուղու վերականգնման աշխատանքները և հստակ արձանագրել էին, որ երկաթուղին գործելու է երկու երկրների օրենսդրություններին համապատասխան։ Մի քանի օր անց Ադրբեջանի նախագահը ինքը հրաժարվեց այս պայմանավորվածությունը ամրագրող փաստաթղթի ստորագրումից։ Թվում էր, թե շատ պարզ իրավիճակ է, ընդամենը պետք էր այնինչ արդեն հրապարակային հայտարարվել էր, պետք էր դնել թղթի վրա և ուղղակի ստորագրել, բայց Ադրբեջանը հրաժարվեց այս գործողությունից։ Այսօր էլ Ադրբեջանի նախագահը հրաժարվում է դրանից, ու ես պաշտոնապես հայտարարում եմ, որ հենց այսօր էլ պատրաստ եմ ստորագրել այս պայմանավորվածությունը ամրագրող փաստաթուղթը։ Խոսքը այն պայմանավորվածության մասին է, որի վերաբերյալ ես Facebook-յանի մեջում գրառում եմ արել և նաև կառավարության նիստում էլ եմ այդ թեմայով հայտարարություն արել, հանձնարարականներ տվել և այդպես շարունակ։ Արդեն ասացի, Ադրբեջանի նախագահը ինքն է հրաժարվում օգտվել Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության Հայաստանի առաջարկած հնարավորությունից։ Ադրբեջանի նախագահը ինքն է հրաժարվում նոր կոմունիկացիաների կառուցման առաջարկից, որը Հայաստանի Հանրապետությունը գրավոր ձևակերպել և Ադրբեջանին է փոխանցել դեռևս 2021 թվականի դեկտեմբերին։ Ընդ որում, մենք պատրաստվում ենք առաջիկայում այս թեմայով նոր առաջարկ ներկայացնել։ Եվ ընդ որում, մենք այս թեմայով ևս մի լրացուցիչ պահեստային առաջարկ ունենք։ Ադրբեջանի նախագահն ինքն է դրժում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համապարփակ հասցեագրման պայմանավորվածությունը, որը ձեռք է բերվել 2021 թվականի դեկտեմբերին Բրյուսելում։ Ադրբեջանի նախագահը ինքն է դրժում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը անժամկետ հետաձգելու տարբերակը, որի վերաբերյալ պայմանավորվածությունը ձեռք է բերվել 2020 թվականի նոյեմբերին Ռուսաստանի Դաշնության նախագահի միջնորդությամբ։ Ադրբեջանի նախագահը ինքն է խախտում 2021 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում ընդունված հայտարարությունը և դրժում ձեռքբերված պայմանավորվածությունը, համաձայն որի Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացը պետք է ընթանա սահմանային անվտանգության ապահովման պայմաններում և բացառի ցանկացած էսկալացիա։ Ադրբեջանի նախագահը ինքն է դրժել 2021 թվականի դեկտեմբերին Բրյուսելում ձեռքբերված պայմանավորվածությունը, համաձայն որի ամենավտանգավոր հատվածներում պետք է իրականացվեր զորքերի հայելային հետ քաշում։ Իսկ ինչու է այսպես վարվում, ինչու է Ադրբեջանը ամեն անգամ գործընթացը մտցնում փակուղի։ Մի պարզ պատճառով շարունակելու համար ցեղասպանի իր ագրեսիվ քաղաքականությունը։ Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպանության նախապատրաստության շրջանակներում է Ադրբեջանի նախագահ
Հայաստանին մեղադրում Լեռնային Ղարաբաղում բանակ ունենալու մեջ։ Նախ պիտի արձանագրեմ, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ չունի եւ Ադրբեջանը ինքն է մերժել այս հարցը պարզաբանելու համար Լեռնային Ղարաբաղ դիտորդական առաքելություն ուղարկելու առաջարկը, որը ես արել եմ սույն թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում։ Լեռնային Ղարաբաղում Հայաստանի բանակ չկա, կա Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակ, որը թերևս լուրջ խոչընդոտ է ցեղասպան քաղաքականությունը կյանքի կոչելու համար։ Իմ ընկալումն այն է, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը բանակ ունի միայն ու միայն ցեղասպանության ենթարկվելու վտանգի պատճառով։ Ընդ որում, հոկտեմբերի 31-ին Սոչի Երակոմ հանդիպման ժամանակ ես ներկայացրել եմ Լեռնային Ղարաբաղի իշխանությունների առաջարկն այս թեմայով, Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծել ապա ռազմականացված գոտի միջազգային երաշխիքներով, որի արդյունքում նման մասշտաբի պաշտպանության բանակ ունենալու կարիք Լեռնային Ղարաբաղը կարող է եւ չունենալ։ Այդ առաջարկը, կարծում եմ, շահունակում է մնալ ուժի մեջ։ Ապա ռազմականացման առաջարկ մենք արել ենք եւ անում ենք նաեւ Հայաստան-Ադրբեջան սահմանային գոտու մասով, առաջարկելով զորքերը ետ քաշել 1991 թվականին վերահաստատված սահմանից, սահմանի երկու կողմից ստեղծելով 3 կիլոմետրանոց ապա ռազմականացված գոտի։ Այդ առաջարկը շահունակում է մնալ ուժի մեջ եւ մենք նախորդին Ադրբեջանին ենք փոխանցել դրա նորացված տարբերակը։ Ամեն դեպքում պիտի արձանագրեմ, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է դուրս բերվեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի բոլոր օկուպացված հատվածներից եւ մեր այս դիրքորոշումը երբեք ու որևէ կերպ փոփոխության չի ենթարկվի։ Եթե Ադրբեջանը փորձում է մտածածին պատճառներով յետահայաց կերպով արդարացնել Հայաստանի Հանրապետության նկատմամբ նախորդ տարվա մայիսին, նոյեմբերին 2022 թվականի սեպտեմբերի 13-ին ձեռնարկած ագրեսիան, տարածքների օկուպացիան, Հայաստանի ինքնիշխան տարածքում գտնվող 36 բնակավայրերի, այդ թվում Գորիսի, Ջերմուկի, Վարդենիսի, Կապանի, Գեղամասարի հրետակոծությունը, 7600 քաղաքացիական անձանց, այդ թվում 1437 երեխաների, հաշմանդամություն ունեցող 99 անձանց տեղահանությունը, 193 բնակելի տների, 3 հյուրանոցների, 2 դպրոցների, 1 բուժկենտրոնի թիրախավորումը, 211 հայաստանցիների, այդ թվում 3 քաղաքացիական անձանց սպանությունը, առնվազն 11 ռազմագերիների արտադատարանական մահապատիժները, այդ թվում կին զինծառայողների մարմինների խոշտանգումներն ու անարգումը, այդ ամենը արդարացում չի կարող ունենալ։ Եվ այս հանցանքների պատասխանատուներին պատասխանատվության կանչելու բոլոր կոչերը միանշանակ եւ աներկբա արդարացի են։ Արդարացի են նաեւ Լեռնային Ղարաբաղի հայության պահանջը վերացնել ադրբեջանական զորքերի կողմից շփման գծի խախտումները եւ զորքերը դուրս բերել խաղապահների պատասխանատվության գոտուց, ինչպես նաեւ հրաժարվել Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպան քաղաքականությունից։ Այդ քաղաքականության դրսևորում էր 2022 թվականի մարտին աննախադեպ ցրտի պայմաններում Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղը բնական գազով ապահովող միակ խողովակի պայթեցումը եւ դրա վերականգնման տևական խոչընդոտումը։ Նույն ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները գիշերային ժամերին ուժեղ լուսարձակերներով լուսավորում են Լեռնային Ղարաբաղի մի շարք հայկական գյուղերի կոնկրետ բնակարաններ, թաղամասեր, սպառնալիքներ տեղալով բնակիչներին, կոչ էին անում հեռանալ իրենց տներից և կրակոցներով զուգորդված իսլամական աղոթքի հրավեր ազան միացնում գերհզոր բարձրախոսներով։ Եվ հիմա այս գործելակերպի հեղինակները ուզում են Հայաստանին մեղադրել հակաիսլամական գործելակերպի մեջ, մինչդեռ իսլամական կրոնի և քաղաքակրթության նկատմամբ մեր հարգանքը աներկբա է։ Հայաստանի Հանրապետությունը և հայ ժողովուրդը եղբայրական զգացմունքներ ու գործընկերային հարաբերություններ ունի
տասնյակ իսլամական երկրների ու ժողովուրդների հետ միջդեռ Ադրբեջանը իր վերոհիշյալ գործելակերպով հիշեցնում է իսլամը վարկաբեկող Ալ-Քաիդային եւ իսլամական պետությանը։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, այս ամենի մասին առաջին անգամ եմ խոսում այսքան մանրամասն եւ այսքան մանրամասն խոսում եմ, որովհետեւ տեսնում եմ, որ Ադրբեջանը ուխտադրուշ իր գործելակերպը փորձե անում վերագրել Հայաստանին։ Բայց սա ինքնին խնդիր չէր լինի, եթե տեղի չունենար մի միջավայրում, երբ միջազգային եւ տարածաշրջանային անվտանգությունը բախվում է լուրջ մարտահրավերների։ Եթե ուշադրություն դարձնենք Ադրբեջանի նախագահի ելույթներին, նա ըստ էության սպառնում է բոլորին. Ռուսաստանին, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Ֆրանսիային, Իրանին, Եվրոպական Միությանը։ Ադրբեջանը շարունակում է նաև խոչընդոտել Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունների կարգավորման գործընթացը, որը անկասկած կարող է նպաստել տարածաշրջանային կայունությանը։ Իհարկե հասկանում եմ, որ գլոբալ էներգետիկ օրակարգը ոգևորել է Ադրբեջանին, բայց կարծում եմ նաև, որ ժամանակն է, որ միջազգային հանրությունը համագործակցաբար կոնկրետ միջոցներ ձեռնարկի տարածաշրջանի խաղաղությանը, կայունությանը, անվտանգությանը, ժողովրդավարությանը ահագնացող սպառնալիք դարձած Ադրբեջանի գործելակերպի առիթով։ Մանավանդ որ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը շարունակում է Հայաստանին անհիմն մեղադրել հրադադարի ռեժիմը խախտելու մեջ, փորձը ցույց է տալիս, որ նման կեղծ լուրերի տարածումը նոր ագրեսիայի նախաբան է դառնում։ Առիթ ունեցել եմ ասելու, որ երբեմն Ադրբեջանը Հայաստանի օկուպացված տարածքներում տեղադրված իր դիրքերի միջև փոխհրաձգություն է կազմակերպում Հայաստանին մեղադրելու համար, եւ սա դարձել է կրկնվող գործելակերպ։ Պիտի արձանագրեմ, որ Ադրբեջանը շարունակաբար խախտում է նաև 2020 թվականի նոյեմբերի Եռակողմ հայտարարության 8-րդ կետը ռազմագերիների, պատանդների եւ այլ պահվող անձանց փոխանակման վերաբերյալ, շարունակելով կալանքի տակ պահել Հայաստանի Հանրապետության բազմաթիվ քաղաքացիների եւ փորձելով հումանիտար այս խնդիրը դարձնել մանր սակարկության առարկա։ Ադրբեջանը շարունակաբար շահարկման առարկա է դարձնում անհետ կորած անձանց թեման, փորձանելով տպավորություն ստեղծել, թե նման խնդիր միայն ինքը ունի եւ իբր Հայաստանը դեստրուկտիվ է հումանիտար այս հարցի լուծման համատեքստում։ Մինչդեռ Հայաստանի Հանրապետության համար սա նույնքան հրատապ եւ ցավոտ խնդիր է։ Ղարաբաղյան առաջին պատերազմից հայկական կողմի անհետ կորածների թիվը 777 է։ 44-օրյա պատերազմից 203։ Մենք նույնիսկ սեպտեմբերի 13-ից 16 անհետ կորած ունենք, եւ այդ տղաների մարմինները գտնվում են ադրբեջանական տիրապետության ներքո հայտնված տարածքներում, ու Ադրբեջանը բոլոր հնարավոր մեթոդներով, մտածածին պատրվակներով ձգձգում է նրանց վերադարձը Հայաստան։ Իսկ 2020 թվականից ի վեր հայկական կողմը Ադրբեջանին է վերադարձրել առաջին պատերազմի անհետ կորածների 130 մարմիններ եւ ակտիվորեն շարունակում է այդ ուղղությամբ աշխատանքը, որը չափազանց բարդ է որևէ մշակված տեղեկատվության բացակայության պատճառով։ Հայաստանը, գիտեք, 2020 թվականի պատերազմից հետո նաեւ հումանիտար ժեստ արեց, Ադրբեջանին հանձնելով 7 շրջանների ականապատ դաշտերի իր ունեցած բոլոր քարտեզները, բայց Ադրբեջանը սա նույնպես դարձրեց ոչ թե փողվստահության մթնոլորտի ձևավորման, այլ ագրեսիվության ու թշնամանքի ծավալման առարկա։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, այսուհանդերձ ավարտելով ելույթս պիտի արձանագրեմ, որ Հայաստանի Հանրապետությունը հավատարիմ է իր բոլոր պարտավորություններին, ձեռբերված բոլոր պայմանավորվածություններին։ Ուզում եմ վերահաստատել Պրագայում եւ Սոչիում ձեռքբերված պայմանավորվածություններին մեր հավատարմությունը, այն է ՄԱԿ-ի կանոնադրության 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի եւ արձանագրության հիման վրա փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ սահմանների անխախտելիությունը ճանաչելու հիման վրա
Ադրբեջանի հետ սահմանների դելիմիտացիա եւ դեմարկացիա իրականացնելու եւ խաղաղության պայմանագիր ստորագրելու վերաբերյալ։ Մենք մեզնից կախված ամեն ջանք կգործադրենք Հայաստան-Ադրբեջան սահմանների դելիմիտացիան հնարավորինս արագ ավարտին հասցնելու, տարածաշրջանային բոլոր տրանսպորտային եւ տնտեսական կապերի ապաշրջափակման, օր առաջ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու համար, որովհետև մենք իրապես եւ անկեղծ նվիրված ենք խաղաղության օրակարգին։ Բայց եթե որևէ մեկը մտածում է, թե խաղաղության օրակարգը Հայաստանի Հանրապետության կամ Լեռնային Ղարաբաղի հայության խաղաղ ոչնչացումն է, չարաչար սխալվում է։ Խաղաղության օրակարգը Հայաստանի Հանրապետության եւ տարածաշրջանի խաղաղ զարգացումը եւ համակեցությունն է, եւ մենք հասնելու ենք մեր նպատակին։ Շնորհակալ եմ ուշադրության համար։